համար երբ նայր այր այս նոր դարին, որը սկսանք, գիտենք, որ թուն մեզի գյանք տվիր նպատակի համար, կխնդրեմ, որով դեր մեզի արդունյևը սկաստպայես, որպեսի այդ գամքը, այդ նպատակը, կու գամքը, նպատակը մեր գյանքերուն համար հասկնանք և ապրինք անոր մեջ և պարկ բերենք մեր գյանքերովը քեզի համար։ Հիսուսի անունով խնդրենք, ամեն։ Շատ լավ, այսօր ուրիշ պատվիրան մներ, բայց կարգը փոխեցի, այս պատվիրան եմ վերջվիցեր դենգանիկա, ամուսնության մասին էրսի, առաջին չորեքշաբթին ամուսնության մասին սկսիմն է, դոք գիշերը զույգեր գրնան վեջ ունենալ, պատկամես սերդոթեն եմ վերջ, ասի պահեմ կոնե մի կերգու շապատ վերջ կարևոր բան մնա անշուշտ պիտի հասնենք անորալ, Աստուծո խոսքը ամեն բան մեզի խոսի, ամեն բանի գոգնե, ամեն բանի պատասխաններ ունի և ուրախ ենք, որ այդպես է, որպեսի բանը չփախցնենք, ամեն բան շիրակերպով ունենք և շիրակնելը ոչ թե պարզապես շիրակնելը, այլ մեզի ուդախաղություն, ուրախություն և հանգստություն։ Այսօրվա պատվիրանը գսեր Աստուծո համար աղոտքի դում երեք, աղոտքի դում երեք և պատվիրանը գտնվի Մատթեոս ավետարանի 21-րդ գլխուն 13-րդ համարի մեջ, այս պատվիրանը մեջտեղ ուկա երբ որ Հիսուս կերտա տաճարը կմտնե, և հոն կտեսնե, որ ամեն տեսակ բաներ կձախեն և Աստուծո դունը թարծուցած են շուգա։ Եվ գսե 13-րդ համար, և սա բանոնց գրված է, թե իմ դունս աղոտքի դուն պիտի կոչվի, բայց դուք ադիգա ավազակներու այր ըրիք։ Աղոտքի դուն։ Այսօր պիտի փորձեմ բացատրել, թե ինչ ասել է աղոտքի դունը և դեր գամի հաջորդ շաբաթ ավելի պիտի խորանանք քորձնական քայլերու մեջ։ Վստահ եմ, որ լսած եք անգլերենով խոսմունակս է, a man's house is his castle, մեկ իր դունի մեջ ամենալավը կսկա, հանգիստ կսկա և մեկումը դունը կներգացնե այդ անձին իշխանությունը, պաշտպանությունը և հանգստությունը։ Եվ ադոր համար, երբ որ գգարտանք Հիսուսի մասին, որ այս խոսքերը գսե, կտեսնենք Հիսուսի մեջ նախանցմը իր դանը հանդեպ, որ այս մարդիկը եկած էին և իր դունը ավրած էին։ Երևակայեց եք, մեկը կա ձեր դունը, հյուր, և ձեր դունը ամեն բան փոխ է, ուզածին պես ընե, և դուք տարիներով այդ տունի մեջ ապրերեք, ծայներնիտ պիտ չի հանեք և գլեք այդ բոլորը, աս անցին ռազներուն։ Ճիշտ ձևովը այդպես է, Աստուծո դունն էր ասիգա, Աստուծո որդին է, որ տաճարը մտավ, և գտեսնե իր դունը ամեն ձևով ավրած էին, և գսե Սամոս 69-ին մեջը, 69-ը, կսե վասնզի կուդանըտ նախանցը զիսկերավ։ Հիսուսի մեջ ունեցած նախանցը այդ դանը հանդեպ չգրծավ լուրգ են ալայլևս և ստիված բորդկատ պարգացավ այդ պոլոր անցերում, որ իր դունը ավրած էին։ Կիչ վերջը, երբ որ խոսինք, թե ինչ Աստուծո դունը ինչ էր և իմա ինչ է, բիտի տեսնենք, թե Աստուծո դանը նպատակը, կարևորագույն նպատակը այն էր, որ Աստուծո փառքը հոմբնակի և Աստուծո փառքը երևի, բոլոր անոնց, որ դաճարը կտեսնեն։ Եվ այդ տաճարը, որ կար, հոն Աստուծո ներկայությունը կար, և ասկեր բիդիկային, եթե Իսրայելի ժողովուրդը շիտակ կալ էր Աստուծո հետ,
ասկեր պիտի քայեին եւ աստուծո պիտի հանդիպեին այդ տաճարին մեջ։ Աստուծո փառքը պիտի հայտնվեր բոլոր ժողովուրդներուն եւ տաճարին նպատակը, ամենամեծ նպատակը այն է, որ աստուծո փառքը հայտնվեր։ Եվ երկրորդ, երբ որ գտեսնենք, երբ որ տաճարը շինվեցավ, Սողոմոն տաճարը նվիրեց, հոն երկրորդ նպատակը գտեսնենք, որ տաճարին այն էր, որ անդեղը աղոտներ բարձրանային, Աստված մարդոց աղոտները պիտի լսեր, երբ որ մարդիկ նեղության մեջ լային, Աստուծո տաճարին թարնալով աղոթեին, Աստված իրենց աղոթները պիտի լսեր եւ իրենց դժվար գացություններեն իրենց պիտի ազատեր։ Երբ որ Պետրոս եւ Հովհաննեսը փանդեն ելան, կգարտանք, որ իրենք ալ արագած 4 ներոջուն կործ արակելոց 4:31-ի մեջ կգարտանք, որ միասին հավաքվեցան գսե եւ բարձրացան աղոթեցին եւ հետաքրքրական բան կբադահի այստեղը եւ գուսամ որ ամենք սալուշացություն գնենք եւ կհիշենք այս ճշմարտությունը գսե երբ անոնք աղոթ գրին գսե շարժեցավ այնտեղը ուր հավաքված էին եւ ամենքը Սուրբ Հոգեով լեցվեցան ու Աստուծո խոսքը համարձակ գոհոսեին։ Երեք բաներ կբադայի։ Գսա այնտեղը, որ էին, ինչ եղավ, շարժեցավ։ Երբ որ աղոտ կա, այնտեղը, որ աղոտ կգլա, կշարժի։ Շարժում հարաճկու կա։ Երկրորդ գսա Սուրբ Հոգեով լեցվեցան, աղոտ կը բանալին է Սուրբ Հոգեով լեցվելու, երբ Աստուծո հետ ժամանակ կանցնես, Աստուծո ներկայության մեջ, Աստուծո հոգին հոն կգրավե եւ հոն կհանգչի եւ կլեցվի Սուրբ Հոգեով լեցվեցան։ Եվ երրորդ կսե համարձակ կխոսեին։ Այսինքն աղոտկի զորությունով մենք համարձակություն կստանանք Աստուծո առջև ընելու Աստուծո գամքը։ Կտեսնեք կարևոր բաներ աղոտկի մասին, երբ որ գսե աղոտկի դում եղեք, ինչու Հիսուս գսե աղոտկի դում եղեք։ Առաջին անգամ այս քաղապարը, որ հայտնվի դունը, Աստուծո դունին մասին կտեսնենք, անիգա բադայցավ անաբադի մեջ, երբ որ Աստված Մովսեսին տվավ խորանին չափերը եւ ինչպես պիտի շինեին, ինչ աբրանքներ պիտի կործածեին, այդ բոլոր բացատրությունները տվավ, որ Մովսես Աստուծո խորանը շիներ եւ Աստուծո խորանը 3 բաժին ուներ. Քավիթը, թուրսի քավիթը գար, անգեբերչը գար վգայության խորանը եւ անգե ներս գար վարակույրով զատված սրբություն սրբությանցը, որ մի անկահանաբեդը գմտներ դարին անգամը իր մեղկերուն եւ ժողովրդին մեղկերուն համար քավություն ընելու։ Երբ որ այս խորանը վերջացավ, Մովսես օրդնեց ժողովուրդը եւ նայեցեք ինչ կսե խորանին կարեւորության համար։ Ղեբդացվոց 9:23-24 կսե Մովսես ու Արոն վգայության խորանը մտան եւ անգե ելելով ժողովուրդը օրհնեցին ու դերոջը փառքը բոլոր ժողովրդին երևացավ եւ դերոջը արչեւեն գրակ ելավ ու սեղանին վրա եղած ողջագեզը ու ջարբը այրեց եւ բոլոր ժողովուրդը տեսնելով աղաղեցին ու երեսնուն վրա ինգան։ Ոս կտեսնենք Աստուծո գսե, երբ որ դուրս ելան գսե, ժողովրդին օրհնեցին եւ դերոջը փառքը գսե, բոլոր ժողովրդին երևացավ։ Այսինքն որտեղ են խորանեն, խորանին մեջ են։ Եվ ժողովուրդը երեսնուն վրա ինգան, որովհետեւ Աստուծո ներկայության մեջ մտան։ Եվ Աստուծո ներկայությունը սրբություն է, սրբություն, գադարելություն։ Եվ ժողովուրդը
անգադարը լալով չգրծավ աստուծո ներգայացյան արջև գինան։ Եվ այս խորանը ձարայեց իսրայելի ժողովրդին աստուծո ներգայությունը իրենց հետ լալու անաբադին մեջ եւ մինչեւ Թավիթի օրերը, երբ որ Թավիթ իր թակավորությունը հաստատեցավ, Դագավին խորանին մեջ էր աստված գիչներ իր ներգայությունով խորանի մեջ։ Անգևերջը, երբ որ Թավիթ իր դունը շինեց, իր բալադը շինեց, եւ վերջացավ իր բալադը շինելը, սրդի մեջը անհանգիստ եղավ, եւ փափակ ունեցավ, որ աստուծո դումը շինե, եւ գանչեց Նաթանը, եւ սավ ես երևնափայտե դունի մեջ կպնագիմ, սա բայց աստուծո դաբանագը վրանին մեջ Գաբրիելսավ, ադիգա լալիկ փանչե, պետք է որ աստուծո դուն շինեն, բայց եթե աստված Նաթանի միջոցով Թավիթիսա որ թունբիդի չի շինես, որ դե թուն շատ արյուն տապեցիր, այլ քու որդիդ Սողոմոնը պիտի շինե։ Անգևերջը Թավիթ թագավորը գգարթանք որ մնացած իր կյանքին բոլոր դարիները ոսկի արծաթ եւ դախտակներ եւ ամեն տեսակ քարեր կոհարներ հավաքեց, որպեսի տաճարին համար կործածվի։ Եվ երբ որ Թավիթ մեռավ, Սողոմոն թագավոր եղավ իր տեղը, եւ աստված Սողոմոնին հադուկ նորեն բացատրություններով դվավ, թե ինչպես տաճարը պետք է շինվեր, եւ Սողոմոն շինեց այդ քերեցիկ տաճարը, եւ նույն ծեվերով կտեսնենք սրբարանը, դուրսի Կավիթը եւ սրբություն սրբությանը, բայց այս անգամ քարե էր այս տաճարը եւ մնայուն էր, որ Երուսաղեմի մեջ շինվեցավ, եւ ամեն դուրսեն եկողները գզմայլեին այս տաճարին քերեցկությանը վրա։ Եվ այս տաճարը բավական ժամանակ ծառայեց իսրայելի ժողովրդի մեջ։ Մեկ դժվարությունը, որ կտեսնենք, երբ որ պատմությունը գարթանք, ժամանակը վերջ, երբ իսրայելի ժողովուրդը աստուծո դեմ մեղ գործեց, այո, դաճարը գար, շենքը գար, բայց աստուծո ներգայությունը այլևս հոն չէր, աստուծո ներգայությունը ցկած էր այդ տաճարը, որովհետև իսրայելի ժողովուրդը աստուծո դեմ կգործեին։ Հիմա դեսանք ինչպես սկսավ խորանը անաբադի մեջ, երբ որ իր Կանանու երկիրը արին Թավիթի մեջ Սողոմոնը թուն դաճարի շենքը շինեց, եւ երբ որ Հիսուս մեռավ, կգարթանք, որ դաճարի մեջի վարակույրը վերեն բար բադրեցավ։ Այդ վարակույրը, որ սրբություն սրբությանը սրբարանեն գզադեր, կտեսնենք, որ բադրվեցավ։ Եվ ադիգա նշանակեց, թե այլևս զոհերու շրջան անցավ, եւ քանան յաբեդը, որ զոհերով պետք է մտներ սրբությանը, այլևս Հիսուս այդ զոհը դարձավ, եւ մենք Հիսուսի միջոցով, Հիսուսի արյան միջոցով գրնանք աստուծո ներգայության մեջ մտնել սրբությանը, եւ անդեղը աստուծո հետ հաղորդակցին։ Եբրայեցի 10-րդ գլուխը բավական կբացատրի այս բանը, թե ինչպես կարելի եղավ այս մեկը։ Եբրայեցի 10:16-22-ը. Այս է այն ուղտը, որ ես անոնց հետ պիտնեմ, որ այս օրերեն հետո գսեդերը իմ օրենքներս անոնց սրդին մեջ պիտի տնեմ, ու անոնց մտքին մեջ պիտի քրեմ զանոն։ Հիշեք, սրբություն սրբությանի մեջ ինչ կար, ուխտի դաբանագը, ուխտի դաբանագի մեջ ինչ կար, աստուծո օրենքները։ Հիմա դեստեք ինչպես կփոխվի գոր բատկերը, երբ որ Հիսուս կխաչվի, այլևս շենքը չէ, դեղը չէ, աստուծո տաճարը կդառնանք մենք, եւ գսե այլևս այդ օրենքները, որ
քարի դախտակներուն վրա կրված էր եւ ուխտի դաբանագի մեջնեն այլևս ինչ պիտի լագսե աստված պիտի քրե գսե անոնց սրդին մեջ եւ պիտի տնեմ անոնց մտքին մեջ յետ կգսե անոնց մեղքերը եւ անոնց աներունությունները ալ պիտի չհիշեմ ուստի երբ անոնց թողություն դրվեցավ ալ մեղքի համար բադարակ պետք չէ ուրեմն բադարակի մեղքի բադարակի զոհարերու շրջանը անցավ ուրեմն եղբայրներ համարձակություն ունինք սուրբ տեղը մտնելու Հիսուսին արյունով այլևս պետք չի գա կայնաբեդ մեր կայնաբեդը Հիսուս ինքը այդ թուրը բացավ մեզի համար որ աստծո ներկայության մեջ մտնենք Եվ նոր ու գենթանի ճամփովը, որ բացավ մեզի վարակույրին մեջ են, որ է իր մարմինը։ Եվ մեծ քահանամ ունենալով աստուծո դանը վրա, մոդենանք ճշմարից սրդով, լեցուն հավատքով, սրդերնից չար խիղճեն մաքրված ու մարմիննից մաքուր ջրով լվացված։ Այս համարն ալ միտքենիտ պայացեք, մոդենանք ճշմարից սրդով, լեցուն հավատքով, Եվ գսե սրդերնից չար խիղճեն մաքրված ու մարմիննից մաքուր ջրով լվացված։ Աստուծո երկար ինքնին սրդողություն մնա ինքնին, բայց ուսամ ընդհանուր քաղապարը արիք ինչ որ գբադահի այդ շենքի դաջարը այլևս ինչպես կփոխվի մարմնի դաջարին, մեր մարմինները կդառնան աստուծո դաջարը։ Աստուծո այս ծրագրի մեջը ամեն մեկ հավատացյալ կդառնա գենթանի աստուծո դաջարը եւ աստված կփնագի ամեն մեկ փրկված անձին սրդին մեջը եւ Պողոս Արաքյալը այս նոր հարաբերության մասին առաջին Կորինթացիս 3:16-17-ի մեջ կսե Չեք գիտեր թե աստուծո դաջար եք ձուք եւ աստուծո հոգին ձեր մեջ կփնագի եթե մեկը աստուծո դաջարը աբագան է աստված ազանի գաբիդի աբագան է բասնզի աստուծո դաջարը սուրբ է եւ ձուք եք այդ դաջարը ոստեղ երկու կարեւոր բան է աբագան է եւ սուրբ իրարու հագարակ բան է աբագանություն եւ սրբություն քիչաչսի աստուծո դաջարի նպատակին չեր աստուծո փառքը երևելու Եվ անցմը, որ աստուծո դաջարն է, աբագանություն, որ ունենա, չի գնար աստուծո փառքը ծոլացնել իր շուրջիներուն, եւ այդ դաջարը իր կործը չի գնար գադարել։ Անոր համար քիչ առաջ սվեցավ սրբվիլ, մաքրվիլ, ջուրով մաքրվիլ գսե միշտ, աստուծո խոսքով մաքրվիլ ամենադեմ սուրբ հոգին օգնությամբ, եւ գսե Թուք աստուծո դաջարը սուրբ է եւ թուք եք այդ դաջարը։ Եթե այս ճշմարտությունը հասկնանք եւ իրականապես հիշենք եւ ապրենք ինչ որ այս ճշմարտությունը մեզ է ցածրել, որ շատ անգամ շատ բաներ որ գնենք միտի չնենք։ Ցավալինան է որ գմորնանք, թե մենք աստուծո դաջարներն ենք եւ ադոր համար սխալներու մեջ գնանք եւ միշտ կաբագանենք այդ դաջարը։ Ադոր համար Աստուծո փառքը մեր մեջ են չերևի որքան որ պետք է երևի։ Մեկ բան որ գբադահեր սկիզբեն աստուծո դաջարի մեջ կամ խորանին մեջ անաբադին մեջ միշտ այնտեղը խումբ կբարեին։ Սրբարանին մեջ միշտ խումբ կբարեր։ Արդմնե մինչև իր գուն 24 ժամ այդ խումբը կբարեր։ Եվ այդ խումբը գծուցն է աղոտկը նշանակություն խումբի նշանակությունը աղոտկ է շատ համարներ ունենք սուրբ գիրքի մեջ օրինակ համար Սամոս 141 Սամոս 141 երկու գսե թող իմ աղոտկս խումբի պես սեբի քու արչեվդ խումբը անուշահոդ է մեր աղոտները անուշահոդ են աստուծո արչև։ Երբ որ մենք գաղութենք աստուծո անուշահոդերու պես վերգել է։ Ինչու՞, պատճառները մեկը որ գաղութե աստուծո, գծուցնե իր հավատքը եւ իր վստահությունը աստուծո վրա,
Եվ ադիգա աստուծո անուշ կհոդի, տեսնելով, որ հավատացյալը իր հույսը դրած է աստուծո վրա, եւ ամենը անուշ բանն է աստուծո համար, երբ կտեսնե իր զավակները գաղոթեն, դաջարներեն աղոթներ դուրս ելեն. Եվ եթե մենք իրապես աստուծո դաջարները պիտի լինենք, մենք պիտի հնազանդենք առաջին Թեսալոնիկեացի 5:17-ի մեջ, որ գսե, անդադար աղոթ կրեք, անդադար աղոթ կրեք, եւ աս խունգը, որ 24 ժամ գվարեր մեր յանքերու մեջ, ալ 24 ժամ աղոթքի պիտի թարնա։ Ինչ գեղեցիկ պատկերներ են ասում, ես շատ կսիրեմ ինքը դաղանին միշտ կուզեմ սերդողություն անոնց մասին, բայց այնքան շատ է, որ չեմ գիտեր երբ սկսենք, երբ չանանք, բայց ադեն-ադեն մեջ բերեմ, որ ավելի հասկանալի թարնան այս գեղեցիկ ճշմարությունները։ Ուրեմն շատ հստակ կլա, որ աստուծո դաջարը, որ մենք ենք սուրբ ենք, ինչի համար պետք է գործածի։ Նախ աստուծո փառքը պետք է երևի, հետո ինչպես խունգը անդադար դաջարի մեջ կվարեր, մեր աղոթներն առանց դադարի պետք է աստուծո բարձրանան։ Ուրիշ փարեր ալ կան, որ գործածվին սուրբ գիրքի մեջ աստուծո դանը համար, հայերենով հավատքի ընտանիք կսե, Քաղաթացիս 6:10-ի մեջը, եթե գարտան, հավատքի ընտանիք կսե, բայց հունարեն փարը եւ անգլերենն ալ house փարը գա մեջը, household կսե, household, դունին մեջը եղողներուն։ Եվ հավատքի Քաղաթացիս 6:10-ը կգարտանք, կսե, ուստի քանի որ ժամանակ ցերկենի սե փարի կնենք ամենուն, մանավանդ հավատքի ընտանիքին։ Ուրեմն հավատքի ընտանիքը կամ հավատքի դունը ասենք, հավատքի դունը հավաքական հավատացյալներն են, որ հավատքով իրարու հետ կապված են, աստուծո դաջարները իրարու հետ կապված են աստուծո կամքը կատարելու։ Եվ կարևոր բանը, որ հոստեղը հիշեց 10-րդ համար մեջ կսե, փարիք ընենք ամենուն, փարիք ընենք ամենուն, այսինքն մենք իրարու սերը վայելենք։ Եվ ասիգա ծևովմը դաջարներ, աստուծո դաջարները իրարու քով գպերե, որ իրարու օգնելով հավատքի ընդանիք մթարնան եւ հավատքի կորձեր գադարեն իրարու հետ։ Անոնք, որոնք ինտերնետի վրա գաբրին, իրենց հոգևոր ջանքեր հիմնված են ինտերնետի վրա այսօրերս, կծավի մսելու, որ այս հավատքի ընդանիքին փորձարությունը չունին եւ չեն գնարունենան, որովհետեւ իրարու հետ շփում պետք է։ Եվ հավատացյալներս, հակառակ, որ երբ որ իրարու հետ կշփենք, շատ անգամ իրարու գծացնենք, բայց այդ ծացներն ալ մեզի գոգնե, որ վարժվինք իրարու ներողամի դլալ, իրարու ավելի սիրել, իրարու ավելի հոգ տանիլ, ինչպես որ աստուծո խոսքը մեզի կպատվիրե։ Անշուշտ հավատքի ընտանիքին սկիզբը գլա հավատ Քրիստոսի վրա, իրենց գաբը փրկության հավատքն է, որ ունին Քրիստոսի վրա, որ փրկություն կբերե եւ ամենալ փրկված են, եւ այս ընտանիքը, երբ որ գուքա միասին եւ աղոտ կնե, երևակայացեք, որքան ավելի զորավոր կդառնա։ Եվ այս հավատքով աղոթելու մասին Հագոբու գրքին մեջը գգարթանք, շատ ավելի գստագանա հավատքի ընտանիքին հավատքով աղոթելու կարևորությունը, որովհետև եթե հավատքի ընտանիքը գուքա առանց հավատքի գաղոթե, անիմաստ է, ժամանց է, բարապտեղ ժամավաճառություն, ավելի ասեմ, ոչ մեկ օգուտ ունի, բայց եթե հավատքով է, որ կմոտենանք իրարու հետ աղոթելու, կտեսնենք, որ Աստված ինչպես այդ աղոթները
իրեն անուշ ինչպես էսի խունգի հոդեր կպարձանան և դերը գլսե և կպադասխանեն։ Մենք փորձարություն ունինք և ուշաբթի օրերը գավաքվինք և ամենակեղեցիկ պահերը մեկն է մեր եկեղեցին կյանքեն ներս և պատճառը հավատքով հավատքի ընտանիքին հավաքվիլն է։ Վաո, հավատքով հավատքի ընտանիքին հավաքվիլը, ասի միտքերնի թողմնան։ Ուրեմն, Հագոբու 1:6-7-ը գսե, միայն թե հավատքով թող խնդրե, ու չեք մտի, վասնզի անոր երկմի դե ձովուն հողմագոձյալ ու դադանյալ ալիքներու նման է, այն մարդը թող չգարձե, թե դերոջ մե փամը պիտի առնե։ Կտեսնեք, որքան կարևոր է հավատքով ըլլալը։ Անգյանթին, այս հավատքի ընտանիքին հետ կապված Սուրբ Գիրքը նաև գիշե Քրիստոսի մարմինը, Քրիստոսի մարմինը, որ նորեն գաբ ունի հավատացյալներու մեկ ըլլալու մասին, մեկ ընտանիք, մեկ դուն, հավատքի ընտանիքին հետ կապված պարմն է, և ասիգա գծություն է հավատացյալներուն փոխ հարաբերությունը իրարու հետ, և հոնդեղը ինչպես Աստված գարկ գտնե, և այդ գարկերուն մեջ հավատացյալները գաջին և գմեծնան, և անշուշտ անոր կլուխը ով է, Քրիստոսի մարմինին կլուխը ով է, Քրիստոս ինքն է։ Մեկ պամը, որ կարևոր է այս Քրիստոսի մարմինի մեջը, հավատքի ընտանիքի մեջը, աջում պետք է։ Եթե ես հոգևոր առաջմորդ ունեմ եկեղեցի, և անոնց, որ գսորվեցնեմ, չեն աջիր, չեն մեծնար, դեմը պիտի կա, որ իմ կործս պիտի գնա։ Ես պետք է կարենամ սորվեցնել ուրիշներում, որ ուրիշներն ալ մեծնան և իմ դեղը սարնեն, և ես կարնամ ավելի ուրիշ կործերու եդևե ըլլալ։ Ասիգա այդ գարկին մասին է, որ գխոսիմ Քրիստոսի ընտանիքի մեջը, որ ամենալ պետք է օգնեն իրենց մե դգարին, որ ավելի մեծնան, և երբ որ այդ դգարը մեծնա, ուրիշ դգարին կօգնե, և այսպեսով եկեղեցին գաջի և գմեծնա։ Եփեսացիս 4-ի մեջը գխոսի այս կաղապարի մասին, Եփեսացիս 4:12-16 սկսե, Սուրբերուն կատարելության համար, բաշտոնին կործին համար, Քրիստոսի մարմնին շինության համար։ Գտեսնեք Քրիստոսի այս պոլոր ինչու համար են, Սուրբերուն կատարելության համար, աստծո պարկ պիտի պերենք չէ, Սուրբերու կատարելության համար, բաշտոնին կործին համար, Քրիստոսի մարմնին շինության համար, որ Քրիստոսի մարմինը աջի և մեծնա հարադե։ Մինչև ամենքս ալ հասնինք հավատքին ու Աստուծո որդին ճանչնալուն միապանությանը, գադարյալ մարդը լալու, Քրիստոսի լման հասակին չափը ունենալու։ Անցյալները գիշեք, ասոնց մասինսի ամենքս ալ մինչև յանկենուս վերջը աջելու դեղ ունինք, Քրիստոսի հասակին ասնիլը խաղալիք չէ, և որքան աջինք դագավին աջելիք ունինք։ Որպեսի ասկե հետո դղա չլանք, երերած ու վարդաբեդության ամեն հովերը աստին անդին դարուբերված մարդոց խապեությունովը, որոնք խորամանգությամբ կխապեն մոլորեցնելու, հաբա սիրով ճշմարտության հետևելով ամեն բան անով աջեցնենք, որ կլուխ է, այսինքն Քրիստոս, որ մե բոլոր մարմինը մեկտեղ գազմված և բոլոր հոդվածները իրարու հաղորդվելով գծված, ամեն մեկ մասին չափով ներկործելով, սիրով մարմին աջում գուտա իրեն շինության համար։ Կտեսնենք, այս բոլորը Աստուծո թագավորության աջման և մեծնալուն մասին է, և Աստուծո դունը, դա Աստուծո դաջարները, երբ որ գտարնան Քրիստոսի մարմինը, կտեսնենք, որ կործ ունի ունելիք, և իրարու հետ աջել մեծնալ մգա, որ Աստուծո պարգ բերելու համար է դարձյալ։
Ինչպես դաջարը աղոտքի դուն դարձավ, կամ ինչպես պետք է լար, ետ պետք է երթանք Սողոմոնին, նայեցեք ինչ կսե Սողոմոն, ետ դաջարը շինեց վերջացուց և դաջարը նվիրեցին, դաջարի նվիրում արին գարտանք առաջին թագավորություն, երրորդ թագավորած, երրորդ թագավորած 8-րդ գլխուն 28-ին 30 համարները կսես, սակայն ով դեր աստվածիմ, քու ձարայիդ աղոտքին ու խնդրվածքին նայե, և քու ձարայիդ այսօր քու առջև դրած պաղադանքն ու աղոտքը լսե, որբեսի այս դանը վրա գիշեր ու ցորե քու աչքերդ բացը լան, այն դեղին վրա, որուն համար սիրտ է իմ անունս հոմ բիդի ըլա, որբեսի այստեղ քու ձարայիդ ըրած աղոտքը լսես, ուրեմն քու ձարայիդ և քու ժողովուրդիդ Իսրայելին այստեղ ըրած աղոտները լսե, այո քու բնակությանը տեղեն երկինք են լսե ու լսած ադենդ ները, հետա կրկրագանը ինչու համար աղոտները լսե կսե, վերջին բառը ինչ կսե, ները, այսինքն Սողոմոն կհասկնա, որ ինքը պիտի սխալի և պետք ունենա Աստծո ներողամդության, և աղոտքի նպատակները մեկը այն է, որ Աստծո առջև աբաշխարել և ներվիլ պետք է, և Աստծո մեկ խնդրե, որ ամեն անգամ, որ աղոտք բարձրանա իրեն, ինքը ականջը այս տաճարին ծրածլա և լսե, պատասխանե և ները, ինչ գեղեցիկ աղոտներ են, ասի գծությունը մեր տաճարներում մասին, որ միշտ, երբ որ խոնարինք, աբաշխարենք, Տերը պատրաստ է լսելու և պատասխանելու։ Անշուշտ այս բանը կգադարվեր, երբ որ քարե տաճարը գար, բայց կտեսնենք, որ շարնագությունը առաքյալներու ժամանակալ, այս աղոտքի բահերը, աղոտք պարձացնեին դաջարի մեջ հոնագի շարնագվի, կգարտանք կործ կարակելոց երեկի մեջը գսե, օրմը բետրոս և ովաննես 9-րդ ժամու աղոտքին ադենը մեկտեղ դաջար կացին, գտեսնեք, 9-րդ ժամու աղոտքին ադենը գսե, բետրոս և ովաննես աղոտքի կացին, և եզրասի մեջ ալ գգարտանք, որ օդար թագավորը հասկացած էր այս ճշմարտությունը, դաջարին կարևորությունը, եզրաս 6-10 մեջը գգարտանք գիրոս կայսրին մասին, թե աներոթյուն թարեղ կայսրին մասին, թե ինչ կսե եզրասի, երբ որ եզրաս բիդի վերաթարնար Աստուծո դաջարը վերագանքնելու, 10-րդ համարը կսե, որբեսի երկինքի Աստուծուն անուշահոտ զոհեր մատուցան են, և թագավորին ու անոր որդիներուն գյանքին համար աղոտ կնեն։ Դեսնեք, աս օդար թագավորը թարեը հասկացած էր աղոտքի կարևորությունը և նպատակը, և եզրասի կհայտարար է, որ երթա դաջարը շինե, որբեսի աղոթեն անոր մեջը։ Այսօր ինչպես գրնանք Աստծո դունը աղոտքի դուն դարձնել, անշուշտ ինչպես բացատրեցի, երբ որ Հիսուս խաչվեցավ, այլևս դաջարը քանդվեց, վարակույրը բադրվեցավ, և մենք Հիսուսի միջոցով, Արյան միջոցով գրնանք Աստուծո ներկայության մեջ երթալ, բայց 70 թվականին նուրիշ բանն էլ բադրեցավ, այդ քարե դաջարն էլ փլավ, երբ որ ռոմայցիները եկան և գործանեցին, ինչ որ Հիսուսը սա, որ Մատթեոսի մեջ իր աշակերտները, երբ որ գզմայել էին դաջարին վրա, Հիսուս իրենց ասավ, Մատթեոս 24:2-ի մեջը, կտեսնեք այդ ամեն բաները, ագսեմ ձեզի, քար քարի վրա պիտի չի մնա, որ չքագվի, և 40 տարի վերջ, մոտավորապես 40 տարի վերջ, ճիշտ այս Հիսուսի խոսքերը կատարվեցան։
Հիմա, որ այլևս քարե դաջարը շենքը չգար, շատ հստակ եղավ հավատացյալներն համար, թե դաջարը ինչ էր, որ Բողոսարակյալ հստակորեն մեզի բացատրեց, ուզեք անգամ ևս կարդամ առաջին Կորինթացից 3:16-17-ի մեջ, Բողոսարակյալ գսեց, չեք գիտեր, թե Աստուծո դաջար եք դուք, և Աստուծո օգին ձեր մեջ կփնակի, եթե մեկը Աստուծո դաջարը աբագանե, Աստված ազանի կապիտի աբագանե, վասնզի Աստուծո դաջարը սուրբ է, և դուք եք այդ դաջարը։ Ուրեմն մենք Աստուծո դունը դարձած ենք, Աստուծո հոգին մեր մեջ կփնակի, Աստուծո ներկայությունը մեր մեջ կա, և ասենք թե Աստուծո դանը նպատակը, երբ որ այս սերդողությունը սկսեցի, նախ Աստուծո փառք բերել է, Աստուծո փառքը ցոլացնել է, Աստուծո ներկայությունն այդ Աստուծո փառքը, որ հարաճկուք է, անգեբերչսի, որ աղոտկի դեղ պետք է լա, Աստուծո աղոտ, ամշահոտ աղոտներ բարձրանան արդու և երիգուն 24 ժամ, և ադիգա բգլա Աստուծո հաջելի դաջարը, որ մեզ մամեն մեկուս համար կուզևոր ըլլանք։ Եվ շատ անգամ աղոտկի մասին է որ խորինք, ընդհանրապես աղոտկը գնենք պարզապես ասելու, որ աղոտկը ըրինք, մենք մեզի ձևոմը մեր խիղճանք չեցնել, որ այո աղոտկը սրի այսօր, բայց իրականության մեջ եթե նայինք, աղոտկը պարզապես փամը ընել չէ, եթե իրական աղոտկի իմաստը հասկացած ենք, աղոտկը մեր գյանքին գյանք տվողն է, մեր հոգևոր գյանքին գյանք տվողն է, և պատճառները մեկը, որ մենք ստեղծվեցանք, Աստուծո հետ հաղորդակցության մեջ ըլալն է, և միակ ձևը, որ Աստուծո հետ հաղորդակցության մեջ կգրնանք ըլալ, աղոտկով է, գիշեք, եթե մի բարդեզի մեջը Աստված ինչ կներ, ամեն գեսորեյետ գիչներ բարդեզը, և գուզեր Աթամ և Եվային այդ ժամանակ անցնել, կխոսեին իրարու հետ, հաղորդակցություն կունենային, և Աստված մեզի ստեղծեց, որ մենք վայելենք Աստուծո փառքը մեր գյանքերեն ներս, իր ներկայությունը վայելով, իրեն հետ հաղորդակցելով ամեն օր, և երբ որ մենք աղոտկը կգործածենք հավատքով, կմոտենանք Աստուծո, մեր վստահությունը Աստուծո վրա կզորանա, և աղոտկի վրա մեր վստահությունը կզորանա, որտեղ որքան Աստուծո հետ խոսենք, ավելի ժամանակ անցնենք, այնքան ավելի Աստուծո գահս կգնանք, և համարը մեզի գսե, որքան Աստուծո հասկնանք, այնքան ավելի Աստուծո գամքը պիտի գիտնանք, և ինչ բան, որ Աստուծո գամքին համաձայն աղոթենք, ինչ պիտի լա, պիտի պատասխանվի, կտեսնենք կարևորությունը աղոթքին, մեզի կմոտեցնե Աստուծո ներկայության, ավելի Աստուծո կմոտեցնե, և հոն Աստուծո ճանչնալով Աստուծո գամքը ավելի լավ կհասկնանք, և Աստուծո գամքին համաձայն, որ գաղոթենք, այն ադեն մեր աղոթներն ավելի աստեցիկ կդառնան, և անոր պատասխաններն ալ մենք կստանանք, որտեղ Աստուծո խոսն է, որ գսե, ինչ որ աղոթեք գսե, իմ գամքի սահմանը պիտի առնեք, և շատ անգամ մեր դժվարությունը այն է, որ անգլերենով Hail Mary գսեն, ֆուտբոլի խաղի մեջը, երբ որ ժամանակ չի մնար, վերջին անգամն է, որ կնտակը պիտի նետեն ամերիկյան ֆուտբոլի մեջը, որ գամ կփռնե, գամ չի փռներ, Hail Mary գսե, pass կնետե, գամ գահասնի փռնելու, և գաղթեն, գամ չի գնարա փռնել, կբարդվին, և մենք երբեմն Աստուծո հետ անակ կնենք, աղոտկի նույթ մը գնենք, յա փռնեց, յա չի փռնեց կսենք, հացևով, սա ադիգա երբեք չակնգալենք, որ այդ տեսակ աղոտներ պիտի պատասխանվին, այլ դերոջը գամքի մեջ խնդրված աղոտներն են, որ դերը կպատասխանեն։ Ինչպես որ մենք պիտի չուզեինք, որ Քրիստոս մեզ մե հերանար, Քրիստոսի ներկայությունը միշտ մեր մեջը ըլար,
Nimbes al երբեք չէ ուզենք որ աղոթքեր գնանք, որովհետև Քրիստոսի ներկայությունը եւ աղոթքի հարադեպությունը իրարու հետ կապված են, երկուքը իրարու հետ կերտան։ Եթե աղոթքը գբաքսի, Քրիստոսի ներկայությունն էլ անդերեն կբաքսի։ Եվ այս պատվիրանը ասի Հիսուս դվավ, որովհետև դաջարը սավ ինչ ըրաձեին իմ դունս աղոտկի դուն պիտի գոչվի, բայց ցուկ ադիգա ավազակներու այր ըրիկ, ավազակներու այր։ Ինչպես մեր դաջարները ավազակներու այր գտարնան, մեր դաջարները ավազակներու այր գտարնան, եթե որ Աստուծո դվածները կործածենք մենք մեզի համար, եւ ոչ թե ուրիշներուն օգնելու եւ անոնց Աստուծո թակավորության առաջնորդելու համար։ Կտեսնեք Գաբրոս որքան կարևոր բան մնա ասիգա, Աստված մեզի շատ բաներ գուտա, եւ եթե որ այդ բաները կսկսենք մենք մեզի համար կործածել, անձնասեր կդառնանք, այնա դեն մեր դաջարները ավազակներու այր գլա։ Ուրեմն ինչ որ Աստված գուտա, ադիգա մեզի գուտա, որպեսզի ուրիշներուն օգուտ դառնանք, ուրիշները օրհնենք անոնց եւ անոնց Աստուծո թակավորության առաջնորդենք։ Եվ այս է մեր նպատակը Աստուծո դունը լալու, աղոթքի դունը լալու եւ Աստուծո կործը կատարելու Աստուծո փառքին համար։ Այս կան այսօր, դերը գա մի քալ չորեքշաբթի ավելի պիտի ընթարցակենք եւ ուրիշ կարևոր գեդերալ պիտի խոսենք աս նյութին շուրջ, բայց այսօր այս կան, պիտի աղոթենք անգևերջը մի քանի վարգաններ գուզեմ տալ հարցումներ։ Երբ նարար շնորհակալ ենք, որով դեր մեզի արժեք տվիր եւ մեզի ու դաջարները թարցուցիր, ուր գուզես թուն պնագիլ և կու ներգայությունը թվոն տնել։ Մենք որ մեղքով լեցուն ենք, ով դեր արժանի չենք կեզի, ոչ ալ կու ներգայությանըտ, բայց թուն մեզ սիրել համար կու որդիտ խրգեցիր Իսուս, որ խաչի մրա մերավ և այն ճամփան բացավ իր արյունով մեր մեղքերուն, մեղքերեն մեզ սրբելու և արդարացնել, որպեսզի գարնանք կու ներգայությանըտ մեջ մտնել 24 ժամով դեր։ Շնորհակալ ենք այդ առանձնաշնորհին համար, որ մեզի դրվեցավ, գաղթեմով դեր, որ հասկնանք այս առավելությունը, որ մենք ունենք և կործածենք այն լավագույն երբով, որովհետև մենք տիեզերքի ստեղջից Աստուծուն քահին գրնանք մոդենալ ամեն դեն, երբ որ ուզենք, և չլավորով դեր այդ առանձնաշնորհումը մեկտի թրած այն բաները, որ մեզի դված ես, մենք մեզի համար կործածելով ժամավաճառություն ունենք այս աշխարհի վրա, ինչ հոգիներ կգործվին, և մեր դաջարները կուպարկը չեն ծոլացներ, և աղոթներ չեն բարձրանար, և կու կործըդ կգաղա, և կու թակավորությունըդ կվնասվի ով դեր։ Օգնե մեզի, որ արդուն եւս կստլանք, մանավանդ այս չար օրերու մեջ, որ միշտ կու կամքդ պնդրենք, կու ներկայության մեջ մտնենք և աղոթքով քեզի հետ ժամանակ անցնենք ամեն առիթ, որ ներկայանա մեզի և ըլանք ամեն մեկս աղոթքի դուներ։ Կխնդրենք այս բոլորը մեր դեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։